Փետրվարի 16-ին ուշ երեկոյան Կոտայքի մարզի Զովունի գյուղում տեղի ունեցած կրակոցը ողբերգական ավարտ ունեցավ։ Փետրվարի 23-ին հայտնի դարձավ, որ Երևանի բնակիչ 31-ամյա Ռուբեն Գ-ն, որը ծանր հրազենային վիրավորումով տեղափոխվել էր Արմենիա բժշկական կենտրոն, գիտակցության չգալով մահացել է վերակենդանացման բաժանմունքում։ Դեպքից անմիջապես հետո հայկական ժամանակին ներքին գործերի նախարարությունից հայտնել էին, որ կրակոց արձակած անձը կարճ ժամանակահատվածում հայտնաբերվել ու ձերբակալվել է։ Ներքին գործերի նախարարության փոխանցմամբ հանցագործության մեջ կասկածվող անձը եղել է ոչ սթափ վիճակում և կրակել է իր անունով հաշվառված որսորդական հրազենից։ ՀՀ Քննչական կոմիտեից էլ հաստատել էին, որ նախաձեռնվել է քրեական վարույթ, մեկ անձ ձերբակալվել է, ապա կալանավորվել։ Հրազենային վիրավորումը պատճառել է Զովունիի բնակիչ 45-ամյա Արմեն Զ-ն։ Հայկական ժամանակի տեղեկություններով սպանված 31-ամյա Ռուբեն Գ-ն դերասանուհի Արսինե Նավասարդյանի որդին է։ Մեզ հասած տվյալներով միջադեպը սկսվել է կենցաղային վեճից։ Տուժողը ծխախոտ է խնդրել, ինչի շուրջ ծագել է վիճաբանություն մի քանի անձանց միջև։ Վեճի ընթացքում մասնակիցներից մեկը հեռացել է, վերցրել զենքը և վերադառնալով կրակոց արձակել։ Դեպքի առիթով նախաքննությունը շարունակվում է, իրավապահները պարզում են միջադեպի բոլոր հանգամանքները։ Հարկ է նշել նաև, որ փետրվարի 19-ին Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում գիտակցություն չգալով մահացել էր Երևանի բնակիչ 31-ամյա Ռուբեն Գ-ն։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վերջինը հրազենային վնասվածքով նշված բժշկական կենտրոն էր տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում՝ փետրվարի 16-ի Զովունիում կրակոցներից ստացված վնասվածքով։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի մարզային վարչության ծառայողները, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Նաիրիի բաժնի իրենց գործընկերների և ՀՀ Քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Նաիրիի քննչական բաժնի քննիչների հետ պարզել են, որ փետրվարի 16-ին ժամը 23:50-ի սահմաններում Ռուբեն Գ-ին հրազենային վիրավորումը պատճառել է Զովունի գյուղի բնակիչ 45-ամյա Արմեն Զ-ն, ով այնուհետև դիմել է փախուստի, սակայն կարճ ժամանակահատվածում ոստիկանության Նաիրիի բաժնի ծառայողները նրան հայտնաբերել էին Զովունի գյուղի 11-րդ փողոցի շենքերից մեկի հարակից տարածքում և ծանր մարմնական վնասվածք պատճառելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով նրան ձերբակալել ու տեղափոխել էին ոստիկանության Նաիրիի բաժին, որտեղից էլ նրան ներկայացրել էին Նաիրիի քննչական բաժին։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով օրեր առաջ քննիչը միջնորդություն է ներկայացրել Եղվարդի դատարան, որպեսզի դատարանը որպես խափանման միջոց նրա նկատմամբ երկամսյա կալանքի որոշում կայացնի, ինչը դատարանը բավարարել է։ Իսկ հանցագործությունը նա կատարել է իր անվամբ հաշվառված Սայագա տեսակի որսորդական ակոսափոր հրազենից։ Ինչպես ավելի վաղ դեպքի վայրից հայտնել էր ֆոտոլրագրողը, փետրվարի 16-ին կրակոց էր հնչել Կոտայքի մարզում՝ ժամը 20:30-ի սահմաններում։ ՀՀ ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Նաիրիի բաժնում և ՀՀ ՆԳՆ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի մարզային վարչությունում։ Միաժամանակ օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ շտապ օգնության բժիշկների հերթապահ խումբը հրազենային վնասվածքով Արմենիա բժշկական կենտրոն էր տեղափոխել մի քաղաքացու։ Հիվանդանոց էին մեկնել ոստիկանության Նաիրիի բաժնի պետ Սուրիկ Ջանիկյանը, Կոտայքի մարզի քրեական ոստիկանության վարչության պետ Վարդան Խաչատուրյանը և ՀՀ ՆԳՆ ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի հրամանատար Ալբերտ Մարտիրոսյանը։ Բժիշկները հիվանդանոցում իրավապահներին հայտնել էին, որ վիրավորը հրազենային վնասվածք էր ստացել ձախ ոտքի հատվածում և գտնվում էր վիրահատարանում և ի վիճակի չէր կատարվածի մասին բացատրություն տալու։ Մինչև բժիշկները պայքարում էին վիրավորի կյանքի համար, քրեական և համայնքային ոստիկաններն ու պարեկները պարզել էին, որ վիրավորը հիվանդանոց էր տեղափոխել Զովունի-Եղվարդ ավտոճանապարհի Զովունի գյուղի սկզբնամասից։ Իրավապահները, ժամանելով նշված վայր, այնտեղ հայտնաբերել էին Հոնգքի մակնիշի ավտոմեքենա, որի վարորդը նշված ավտոմեքենայով բախվել էր Nissan մակնիշի ավտոմեքենային, ապա առաջ ընթացել, կանգնեցրել ավտոմեքենան, դուրս եկել այնտեղից և իր մոտ պահվող հրազենից մոտ 30-40 մետր հեռավորությունից կրակոց էր արձակել վիրավորի ուղղությամբ, ապա ավտոմեքենան թողնելով դեպքի վայրում դիմել էր փախուստի։ Դեպքի վայր էին ժամանել ՀՀ ՆԳՆ ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները, գումարտակի հրամանատարի տեղակալ Վահագն Կարապետյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչ, օրվա պատասխանատու Արտակ Ասատրյանի, գումարտակի ծառայության տեսուչ Կառլեն Բաղյանի և վաշտի հրամանատար Սահակ Գալստյանի գլխավորությամբ։ Տարածքը սահմանազատել էին նույն վաշտի ավագ պարեկները։ Դեպքի մասին ոստիկանության Նաիրիի բաժնից տեղեկությունը փոխանցել էին ՀՀ քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Նաիրիի քննչական բաժին, որտեղից ժամանել էր քննչական խումբը։ Դեպքի փաստով Նաիրիի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննիչի հանձնարարականով նշված ավտոմեքենաները և դեպքի վայրում եղած մեկ մոտոցիկլ տեղափոխվել էին ոստիկանության Նաիրիի բաժին, իսկ օպերատիվ տեղեկություններով մոտոցիկլավարը նույնպես տուժող էր։ Մինչև դեպքի վայրում աշխատում էին քննիչներն ու քննչական կոմիտեի փորձագետը, Նաիրիի ոստիկաններն օպերատիվ տեղեկություններով հայտնաբերել էին կրակոցներ արձակողին, ում տեղափոխել էին ոստիկանության Նաիրիի բաժին։ Իսկ մենք առաջարկում ենք դիտել նաև Գագիկ Շամշյանի տրամադրած լուսանկարներից մի քանիսը հենց դեպքի վայրից։